մարդիկ այսի պահածա, ասենք այդ 30 մետր պահած ազատ տեղեր, այդ 30 մետրը հաշվեք ամեն 2-ից 3 մետրը, ահա, տեսեք, մարդիկ կոնկրետ այսա սրա կոնկրետ, ահա, եկավ մտավ արանքը, տեսեք, ահա, սիրուն մարդիկ հերթը վաճառում են եւ սյո։ Ու գիտեք ինչ, սա տեսեք, նոր մենք մտանք Գյումրի քաղաք։ Այսի դեռ այստեղից հələ հասնում է Սպիտակ քաղաք, այսի արդեն Սպիտակ քաղաքի խաչմերուկն ենք, մենք այստեղից պտտվում ենք։ Մեր սպիդոմետրը 0-ի ասնում ենք հիմա մեքենայի։ Տեսեք, այսի դեռ մենք կեսերից ենք մտել, մեքենայի սպիդոմետրը 0-իացրեցինք։ Տեսեք։ Ու հիմա պտտվում ենք, այսի կեսերն է դեռ։ Ուղղակի ցույց տանք, որ կեսերից դեռ մի տեսեք շարքը, այսպես տեսեք, որ հասկանաք մենք որտենք։ Ու այստեղից պատտվում ենք։ Հիմա կոմազը տեղ կա, ուզում ես գնալ։ Այստեղից պատտվում ենք հիմա։ Ու ամբողջը, ասեք, ժողովուրդ ջան, 3.5 կիլոմետր, 3 կիլոմետր, 600 մետր, սա եկել ենք միջև Գյումրի տրաֆարետը, ասենք։ Ու հիմա այստեղից պատտվում ենք հետեթանք։ Ու մեր հարգաժան ոստիկանները, տեսեք, կանգնած մարդիկ կոնկրետ այս արփադների դեմից ու հետևից Հա, տեսեք, դիմացի մայթում են կանգնած։ Մարդ եկել է Ռաստամոշկի, հա, դիմացի մեքենան կանգնել ու մեր հարգաժան ոստիկանները տենում են այդ ամեն ինչը ու չեն ասում, խեք, դիմացի մայթում։ Ահա, տեսեք, հարգելիներս, տեսեք, ինչ է կատարվում։ Ահա, հիմա այստեղ էլ տեսեք, մեր պարոնայք ոստիկանները ուղակի 2-3 տեղ կա, իրանք այդտեղ են կանգնած ու վսյո։ Կերացվել, որպեսզի մեր դեմը չկանգնեն։ Եվ ամենացավալին էս ամենի մեջ, որ հայերը հելել են իրար դեմ, մարդիկ իրար են սպանում բարից բուն իմաստով, դանակով եւ այլը։ Տեսեք։ Տեսեք, սա էլ է ճանապարհ, որը որ, ասենք, փակելու ենթակա չի, բայց դա բաց է։ Ահա, տեսեք, սա էլ ազատ առաջ։ Ահա, մարդը առաջի գալի, որովհետև այդ տեղի ամեն 2 մետրը $100 արժի, ամեն 2 մետրը։ Ձերեկը 50,000 է, գիշերը 100,000։ 1000, տեսեք, տեսեք, մարդը կանգնած, ահա, $200 է այս 2 մետրը, և այսպես։